Բարև բոլորին, բարև բոլորին, դուք գտնում եք ՍՀ Live Alec-ում, այսօր մենք խոսանք Evka Mobile-ի նորությունների մասին։ Չմոռանաք լայքերի ու բաժանորդագրվելու մասին, դե ինչ, անցանք վիդեոն նայելու։ Ժորջանը ժետոններով, որով կարող եք բացել top 500, top 50 պիկերը, կարող եք վերցնել ֆուտբոլիստներ, այսինքն ավմեն նման ինչ-որ բան անեք։ Ու եթե ուզում եք 99 օրինակ Ռոնալդո, դա կարա լինի մոտավոր 5000 ժետոն, Մեսին կարա ավելի թանկ լինի կամ չգիտեմ, տարբեր այդպես ֆուտբոլիստներ կարան լինեն, ու պատասխանինեն իրենց օվերներից, ու իրենց ստատիստիկաներից։ Ժան, երևի դուք նկատել եք արդեն, որ մեզ ամեն օր տալիս են վերնել ու 28-րդ օրը մեզի տալիս է մասկերանո։ Իսկ ամսի 29-ին ստեղ դուրս է գալու Retro Star Sabitian, հաջորդ ամսվա սեպտեմբերի 1-ից սկսած ամբողջ ամիս մեզ տալու է էլի նմանատիպ նվերներ, ու ամենավերջում մեզ տալու է հարցական նվեր, որը ինձ թվում է ոչ մեկ չգիտի ինչ նվեր է լինելու։ Dynasty Sabitian կգա ամսի 22-ին, այսինքն վաղը, իսկ Retro Star Sabitian կգա ամսի 29-ին, ու երկու Sabitian-երում ամենաբարձր օվերը կլինի 101 օվերը։ Ունեցած ունիվերսալնի ժետոնները կարող ենք փոխարինել Retro Stars ժետոնների հետ։ Chronic Kumerov Sabitian-ում կա 3 հատ նկար, մեր մոտ 4 հատը բացա, 3 հատ նկար կա, որ չի բացվել, եւ իսկ որ գնում ենք այստեղ ձախ, մեր մոտ դեռ 4 հատ նկարի տեղ կա, այս մասը բագը ռազմրապները կդզեն։ Ժանես 96-ից 98 պակի Զադանյան, ալմազների Զադանյան չէր թողում մենք անենք բագեր, ռազմրապները դզեցին ու մենք հիմա կարանք 96-ից 97 պակը բացենք։ Իսկ ամենասպասված FC25 Mobile-ը դուրս կգա սեպտեմբերի 20-ին, ու հիշեցնեմ, որ մեր սաստավները չեն զրոյացվելու։ Ջողջան, այսօրվա վիդեոն այսքանն էր, վաղը սպասենք Dynasty Sabitian-ին։ Դե ինչ, տեսություն, հաջողություն բոլորին։ Հաջողություն։